Կարանտինի կանոնները չպահպանելու պատճառով աճում է վարակվածների թիվը։ Աշխարհում կա կորոնավիրուսով վարակված ավելի քան 1.6 միլիոն մարդ։ Ամբողջ աշխարհը համախմբվել է կորոնավիրուսի դեմ պայքարում։ Այս մասին CBC հեռուստալիքին տված հարցազրույցում ասել է առողջապահության համաշխարհային կազմակերպության մամուլի քարտուղար Տարիկ Յասարևիչը։ All countries around the world are doing their best. Կարծում եմ, որ աշխարհի երկրները անում են հնարավոր ամեն ինչ եւ փորձում են համատեղել երկու ռազմավարությունները։ Սա զսպման քաղաքականություն է, որը նպատակ ունի փորձարկել եւ մեկուսացնել կորոնավիրուսով հիվանդ մարդկանց, ինչպես նաեւ վիրուսի տարածման նվազեցման ուղղված միջոցառումներ ձեռնարկել։ Չնայած դրանց կիրառմանը, շատ մարդիկ են վարակվում եւ ցավոք կան շատ զոհեր։ Շատ կարևոր է բոլոր ռեսուրսներն ուղղել կորոնավիրուսի դեմ պայքարին։ Բոլորը պետք է ներգրավված լինեն այդ գործընթացում։ Մենք գիտենք, որ այս համավարակը քայքայում է միլիոնավոր մարդկանց կյանքը եւ բացաբար է անդրադառնում ողջ հասարակության վրա։ Կարևոր է, որ բոլոր պետություններից արձագանք լինի։ Մենք հավատում ենք նաեւ, որ բնակչությունը պետք է պահպանի այն սահմանափակումները, որոնք կիրառվում են երկրներում կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Հիգիենան շատ կարևոր է։ Բացի այդ, մեծ նշանակություն ունեն կոչերն ու պահանջները տանը մնալու համար։ Տարբեր երկրների կառավարությունները ձեռնարկում են այս միջոցները բոլորին պաշտպանելու համար։ Կորոնավիրուսի դեմ պայքարում ամեն մարդ իր դերն ունի։ Ադրբիջանը իր հերթին աջակցություն է հայտնում COVID-19-ի տարածումից խիստ ուժած երկրներին։ Ապրիլի 3-ից սկսած ամեն օր Հեյդար Ալիևի կենտրոնի շենքի վրա ազգային երաժշտության ուղեկցությամբ ցուցադրվում է համավարակի լայն տարածված պետություններից մեկի դրոշի պրոյեկցիան։ Մինչ այժմ ցուցադրվել են վիրուսից տուժած Չինաստանի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Իրանի եւ Իտալիայի դրոշները։ Նախորդին տեղադրվել է Ռուսաստանի դրոշի պրոյեկցիան։